Ողջունում եմ բոլորին, իմ շատ սիրելի հետևորդներ, ինչպես եք։ Դուք եռային խոհանոցում եք, դա նշանակում է, որ այսօր հերթական համեղ բաղադրատոմսերն ենք պատրաստելու։ Այսօր գլխավոր բաղադրիչը շերտավոր խմորն է։ Ճիշտ օրაზე նույնիսկ չեմ էլ մտածել, որ տեսակներն ենք պատրաստելու, որովհետև դրանք հազարավոր տեսակի են։ Ես այսօր ձեզ ցույց կտամ մի քանիսը, ընթացքում կորոշեմ, որ ինչպես ենք պատրաստելու սառնանում, ինչ ունեմ, չունեմ, ուղղակի նայում եմ։ Երբ որ զգում եմ, որ մի քանի բան արդեն հավաքվել է, ես շերտավոր խմորը հանում եմ ու սկսում եմ պատրաստել, սիրելիներ։ Այս շերտավոր խմորը ես խանութից եմ ձեռք բերել, պատկերացրեք, որ ես Արցախացիքում չունեի պատրաստած շերտավոր խմորը, բայց նշանակություն չունի։ Սկսում ենք պատրաստել։ Ես գիտեմ, որ դուք հաստատ ունեք Արցախացիքում, հանեք, ովքեր որ իմ առաջարկած տարբերակները պատրաստեն, հաստատ համոզված եղեք, որ չեք փոշմանի։ Ուրեմն, ունենք շերտավոր խմորներ, մի հատ էլ ունեմ, բայց սառնայից դեռ դուրս չեմ բերել, այս երկու հատն եմ դուրս բերել, ինքը այնքան սառն էր, որ տեսեք կտրտվում է, բայց էլի կապ չունի։ Սկսում ենք հասարակ տարբերակներից, մի քանի տեսակի ապուխտ ունեմ, պեստո սոուս ունեմ, պանիր ունեմ, սերուցքային պանիր ունեմ, ձուն երեսին քսելու համար է, բեկոնի հատիկներ ունեմ, սպանախ ունեմ, կարող եք ցանկացած տեսակի կանաչիներ, ապուխտներ, ով ինձ սիրում է, բանջարեղեն ամենակարևորը։ Հիմա տեսնենք քանի տեսակ ենք պատրաստելու։ Այսօր համեղ բաներ ենք պատրաստում։ Գնացինք։ Առաջին տարբերակը ամենահեշտ տարբերակն է։ Գանակը վերցնեմ ու սկսենք պատրաստել։ Ես միշտ պատրաստելուց պատրաստում եմ ամենահեշտ տարբերակից եմ սկսում։ Այսպես մի քանի հատ շերտեր ենք անում։ Կտրատում ենք, հաստությունը դուք որոշեք, մեծությունը դուք որոշեք, միևնույնն է, խելու եք, ուտելու եք ու վերջացնենք։ Այսպիսի շերտեր ենք անում, դե քանի որ շատ մեծ է, ես երկար է, այսպես կկիսեմ, որպեսզի ստացվեն այս չափի, հետո որովհետև ուտելն էլ չէ, պետք է հարմար լինի, գեղեցիկ լինի, եթե շատ երկար լինի, շերտավոր խմորը կփշրվի, կգնա ու ափսեի մեջ հետո գեղեցիկ չի լինի։ Առաջին տարբերակը պատրաստում ենք խոզի ապուխտ է, ծխեցված վիճակում։ Շատ չենք դնում, որովհետև խմորը բարակ է, հետո ինքը թխվելուց շատ թեթև է, գիտեք, շատ լցոնված խորհուրդ չեմ տալիս, որպեսզի ծանր ուտեստ չստացվի։ Նախ ուտեստը պետք է լինի որևէ թեթև բան, արդեն որ միս ենք օգտագործում, դա ծանրացնում է։ Հիմա ընդամենը այսպես փաթաթում ենք։ Իրարից մի քիչ հեռու ենք դնում, որովհետև շերտավոր խմոր է, ամեն դեպքում ինքը բացվելու է։ Նայեք, վերցնում ենք ու ուղղակի այսպես փաթաթում ենք։ Հեշտ, հասարակ, բայց կտեսնեք արդյունքում որքան գեղեցիկ է ստացվելու։ Հիմա ընդամենը երեսին մի թեթև այսպես ձու ենք քսում։ Սա պարտադիր չէ, բայց գեղեցկության համար խորհուրդ եմ տալիս, որովհետև սերմեր ենք ցանելու, քսելու վրան, ու որպեսզի գեղեցիկ լինի ու կպնի, խորհուրդ եմ տալիս։ Կարող եք օգտագործել կակաչի սերմեր, կտավատի սերմեր, ինչ ունեք տանը, նա էլ օգտագործեք։ Վերջ, ուղարկում եմ ջեռոց, իմիջիալոց ես այս թխուկները պատրաստում եմ 200-ից 210 աստիճան ջերմաստիճանի դեպքում նախապես տաքացրեք, ես արդեն ջեռոցը միացրել եմ սիրելիներ, իդեպ տոներ եմ մոտենում, դուք կարող եք այսպիսի նախուտեսներ շատ պատրաստել, գեղեցիկ մատուցել, դա էլ է հետաքրքիր տարբերակ, մինչև հաց ուտելը կարող եք սենց ուտել ու կշտանալ։ Օրինակի համար հարսանիքներ են լինում, որ շատ այսպիսի տարբեր տեսակի համեղ փոքրիկ նախուտեսներ են լինում, ուտում են վերջացնում կշտանում են, հետո ասում են բա սեղանի վրա ամեն ինչ մնաց։ Դրա համար
Հիմա իմացեք, որ սա ավելի համեղ է, քան սեղանի վրայի շատ ու շատ աղցաններ, այնպես որ սրանք ուտվում են նաև ամեն օր, առանց տոնական օրերի։ Ուղարկում եմ ջեռոց, դե պատրաստ կլինի, երբ որ արդեն դուք գիտեք շտավով խմորը մոտավորապես կես ժամ թխվում է մոտավորապես, կախված է հետո չափից, կախված է ջեռոցի տեսակից։ Թողեք, որ լավ բարձրանա, մի փոքրիկ էլ կկարմրի ու արդեն կհանենք։ Հաջորդ տեսակը, որ պատրաստում ենք, մի քիչ սպանախ ունենք, թարմ սպանախ է։ Պետք է մի փոքրիկ կտրատենք, այսպես, որովհետև մի քիչ մեծ են թերթիկները, որպեսզի կարողանանք աշխատել, պետք է մանրացնենք։ Ուրեմն, կտրատելուց հետո մեկ ձու ենք ավելացնում, մի փոքրիկ խառնում ենք, ավելացնում ենք պանիր, հալվող պանիրը։ Ես արդեն քերիչով նախապես անց եմ կացրել, որպեսզի հեշտ լինի։ Մի փոքրիկ աղ ենք անում, և մի փոքրիկ շատ քիչ սխտորի փոշի։ Խառնում ենք ու քսում ենք խմորին։ Հիմա տարածում ենք զգուշությամբ։ Այսպես մի փոքրիկ տարածում ենք, իդեպ պետք է այսպես ծալենք ու կտրատում ենք հիմա, մի փոքրիկ կսեղմենք ու կտրատում ենք կրկին նեղ շերտերով։ Ուրեմն, վերցնում ենք շերտը, կրկին այսպես փաթաթում ենք, շատ չենք փաթաթում, որովհետև աշխատում ենք մի քիչ տեղ թողնենք, որպեսզի խմորը եփի ու շրջան ենք անում, դնում թավայի մեջ։ Մի հատ էլ ցույց տամ, տեսեք ինչպես եմ անում, փաթաթեք ու հետո շրջան ենք անում։ Էլի ձու ենք քսում, տեսեք որքան գեղեցիկ է, սիրուն վարդեր են ստացվում։ Ու հետո կակաչի սերմեր եմ ցանելու։ Այդ տեսեք, ստացվեց 13 հատ, մի հատին տեղ չունի։ Մյուս բաժինը որ պատրաստեմ, իր հետ կուղարկեմ ջեռոց։ Չեմ ուզում իրար շատ մոտիկ դնեմ, որպեսզի մեկը մեկին չխանգարի։ Դե իհարկե, այս սերմերը, որ լցնում ենք ձևի համար են, ճիշտ է օգտակար հատկություններ էլ ունեն, բայց ձևի ու գեղեցկության համար էլ են։ Մեկը մի քիչ շատ, մեկը մի քիչ, նշանակություն չունի։ Սիրուն, համեղ, այսպես։ Վերջ, այն մյուս արդեն պատրաստ է, հիմա ջեռոցից անում ենք, ուղարկում ենք այս մեկ տարբերակը։ Հիմա այս մյուսն ենք պատրաստում, պեստո սոուս ենք քսում, դուք կարող եք լոլիկի սոուս լցնել, որ սոուսը դուք շատ եք սիրում, ես տանը պատրաստած ունեմ, սարցախցիկում միշտ պահում եմ, իդեպ պատրաստման եղանակը իմ ալիքում կա, ես արդեն պատրաստել եմ, կարող եք այցելել դիտել, ես ներքևում կտեղադրեմ, բաղադրատոմսի բաժում կտեղադրեմ, եթե ցանկանում եք, կարող եք այցելել և դիտել։ Ուրեմն դնում եմ ապուխտ, խոզի ապուխտ է, ու հիմա էլի այսպես կտրատում ենք, ձողիկների նման կտրատում ենք։ Ու հիմա շատ հեշտ հասարակ ուղղակի գլորում ենք, ռուլետի նման փաթաթում ենք, տեսեք։
Իդեպ որ հաստ է, այսենց կիսում եմ, որ համ լավ կթխվի, համ էլ ավելի գեղեցիկ կլինի, բաժիները փոքր կլինեն։ Վերջ, սա էլ էսպես, հիմա հերթով թխում ենք։ Մի 10 րոպեից արդեն մյուսը պատրաստ կլինի, հերթը կացնի սրա։ Մենք առաջ կգնանք մինչև։ Հիմա հաջորդ տեսակը, 4-րդ տեսակը ամենահեշտ ու պարզ տեսակն է։ Ընդամենը լոլիկի հյութ ենք լցնում, տոմատ չի, լոլիկի հյութ։ Հետո մոցարելա պանիր, օրեգանո, կանաչի ու կտրատելու ենք, ստացվելու են փոքրիկ պիցետաներ։ Պանիր ենք ցանում։ Ցանում ենք օրեգանո, ամենահամեղ կանաչին է, որ պիցային միայն օրեգանոն է սազում։ Եթե ունեք, հնարավորությունը կա, անպայման օգտագործեք։ Ու հիմա կտրատում ենք ուղղակի քառակուսի շերտերով։ Մեծ փոքր նշանակություն չունի, միշտ էլ ասել եմ, չէ՞, ուշադրություն չդարձնեք մեծ ու փոքրը։ Ճիշտ է, ես այսպես դանակով կտրատեցի, միևնույն է, նախշերը չեն էլ երևալու, բայց կապ չունի։ Սա էլ էսպես։ Մի կերպ էսպես տեղավորեցի, սա էլ էսպես։ Սա էլ 4-րդ տարբերակն է։ Երկու տարբերակ էլ պատրաստում ենք ու վերջացնում ենք 6 տարբերակ հատուկ ձեր համար։ Ուրեմն, կսում ենք սերուցքային պանիր, Ֆիլադելֆիա կամ ինչ ուզում եք։ Իմ մոտ մասկարպոնե է, ճիշտ է, մասկարպոնեն այդքան էլ թթու համ չունի, բայց կապ չունի, եթե Ֆիլադելֆիա լինի, ավելի համեղ կլինի։ Մի լավ այսպես տարածում ենք։ Հիմա այսպես եռանկյունների կտրելու ենք, արդեն խմորը տաքացել է, խոհանոցն էլ լավ տաք է, այսպես կտրատում ենք, այսպես կենտրոնում դնում ենք մի քիչ բեկոնի հատիկներ կամ ապուխտի որևէ տեսակ ու փաթաթում ենք, այսպես։ Դուք միջուկները ընտրեք, ինչպես որ սիրում եք, միջուկի ընտրությունը ձերն է։ Սրա վրա էլ ենք ձու քսում ու քունջութի սերմեր ենք ցանում։ Կարող եք ակաչի սերմեր էլ ցանել, ինչպես որ դուք եք ուզում։ Ուրեմն, այս մյուս մասն է, տեսեք ինչպես ենք անում։ Ես էլի պանիր եմ քսում, մի քիչ այսպես անեմ, որ ձեզ էլ լավ տեսանելի լինի։ Խմորս արդեն լավ տաքացել է, շատ դժվար է աշխատելը, պետք է սառնարանում պահեք, որպեսզի հեշտ լինի աշխատելը։ Պանիր։ Մեկի մեջ ապուխտ եմ լցնում, իսկ այս մյուսին մի քիչ թարմ պղպեղ եմ կտրատում, բանջարեղենային որևէ մի բան։ Կարող եք սունկ ավելացնել, կարող եք եգիպտացորեն, ինչ որ մի բան կարող եք ավելացնել։ Քանի որ լավ տաքացել եմ, մի քիչ դժվար եմ աշխատելու, բայց ոչինչ, էլի ստացվում է։ Հիմա մեկը մյուսի վրա ենք բերելու, որպեսզի խմորը լավ ծածկենք։ Լավ ծածկում ենք հիմա։ Ու հիմա կտրատելու ենք։ Նույն բանը հիմա այս մյուսի հետ կանենք։ Մի լավ կծածկեմ, որպեսզի միջուկը շատ դուրս չգա։ Ու
շատ կարևոր է այսպես երկու հատ կտրված կանել որևէ սուր դանակով կամ ածելիով, եթե խոհանոցային ունեք, այսպես կտրատում ենք ու հետո նոր արդեն էլի ձվի դեղնուց ենք քսելու։ Սա էլ էսպես, այլ կթխենք ու վերջնական արդյունքը հիմա հերթով կտեսնենք, սիրելիներ, թուղթը ես նույնն եմ օգտագործում, որովհետև տեսա, որ կարելի է օգտագործել, ամեն անգամ կարող եք ջեռոցի թուղթը չփոխել։ Վերջ, սկսում ենք, առաջինը որն ենք պատրաստել, ձողիկները, տեսեք։ Հետո պատրաստեցինք սպանախովը, տեսեք որքան գեղեցիկ է ստացվել։ Դուք միայն տեսեք։ Գեղեցիկ է, չէ՞։ Ես համոզված եմ, որ բոլորին էլ դուր եկավ։ Տեսեք։ Կրուասանները, փոքրիկ պիցետաները, տեսեք։ Եվ իհարկե վերջում որ պատրաստեցինք։ Տեսեք։ Հրաշք։ Մեկը մեկից սիրուն, մեկը մեկից գեղեցիկ, տեսեք քանի տեսակի բան պատրաստեցինք, ընդամենը 3 շերտ 250 գրամանոց շերտավոր խմոր ունեի, 3 հատ փաթաթված շերտ, մի քանի տեսակի բան էլ ավելացնում ենք, հրաշք, կարող ենք մի քանի տեսակի հյութ, խմիչք, պանրեղեն ու զեյթուն, ձիթապտուղ ավելացնել, հյուրասիրել ձեր ընկերներին, շատ գեղեցիկ ժամանակ կարող եք անցկացնել այսպիսի տարբերակները պատրաստելով, եթե ցանկանում եք կարող եմ ավելի հրաշալի, ավելի գեղեցիկ ու մի քիչ ավելի ժամանակ ու աշխատանք է պետք այդ տեսակները պատրաստելու համար, էլի կարող եմ պատրաստել սիրելիներս ու խոստանում եմ, որ քաղցր տարբերակներ ենք այսպես պատրաստելու, որպեսզի սա աղի տարբերակն է, քաղցրներ ենք պատրաստելու։ Դե ինձ սիրելիներս, շնորհակալ եմ, որ դիտեցիք, շնորհակալ եմ, որ դիտում եք, մնում եք իմ ալիքում, սիրում եմ ձեզ բոլորիդ, ես շատ համեղ թխվածքաբլիթներ եմ այս բանի պատրաստում, հրաշք թխվածքաբլիթներ են, ջերմաստիճանը մոռացել էի։ Իսկ մենք կհայտնվենք, կտեսնվենք հաջորդ տեսանյութին, ես հիմա կփորձեմ, ձեզ կասեմ, որևէ մեկը պիցետաները որ շատ եմ սիրում, իսկ մենք կտեսնենք հաջորդ տեսանյութին, հաջողություն սիրելիներս։ Հիմա որ ես սկսեմ, ամենքից ես կփորձեմ, հաջողություն բոլորին։